Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Մենք շարունակում ենք մեր աշխատանքը առաջին եթերում, մեր հերթական հարցազրույցով, եւ այսօր ինձ տեսակապով է միացել քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանը։ Բարև ձեզ, պարոն Նավասարդյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ միացել եք մեզ։ Այսօր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ելույթ է ունեցել ազգային ժողովում եւ բազմաթիվ մեսիջներ է հնչեցրել։ Ես կուզեի ավելի շատ կենտրոնանալ մեր զրույցում մեր ներքին խնդիրների վրա, կոնկրետ երկրի ներսից խնդիրների վրա, որոնք կարծում են շատ մեծ ազդեցություն են ունենում նաև արտաքին խնդիրների ձևավորմանը։ Այսպես վարչապետը խոսեց կառավարությանը ուղղված ամենասուր բողոքներից կամ քննադատություններից եւ ասել է, որ 2018-ից եւ վեր եղել է այն, որ մենք կառավարման որակի եւ կառավարման կարողությունների բաց թողումներ ունենք։ Նա այստեղ օրինակ բերեց այդ Արցախից մեր եկած հայրենակիցներին այդ հասցեական օգնությունը, որը բաժանվում է 100,000 դրամներ եւ նշեց ça որպես աշխատանքի, կառավարության աշխատանքի լավ օրինակ։ Նույնիսկ եթե մենք համաձայնվենք այս թեզիսի հետ, ես կարծում եմ, որ մեր երկրում կան ավելի խորքային խնդիրներ, որոնք ծառացել են տասնամյակներով եւ որևէ կերպ լուծում չեն ստացել։ Ոչ միայն լուծում չեն ստացել 18-ից հետո, այլ ավելի են խորացել։ Կոնկրետ դուք որպես մարդ, որը շատ լավ ծանոթ է մեր երկրի իրավիճակին ներսից, ի՞նչ խնդիրներ կարանձնացնեիք առաջնահերթ, որոնք լուծման կարիք ունեն եւ որոնք այս վատ կառավարման արդյունքում լուծում չեն ստանում։ Ես ամեն դեպքում երևի չէի համաձայնվի, որ արցախցիների հարցերը բավականին արդյունավետ են լուծվում, մենք որպես կազմակերպություն ուսումնասիրություն ենք իրականացրել դեռ 2020 թվականից հետո տեղահանված անձանց խնդիրների լուծման, եւ այստեղ կան բազմաթիվ դժգոհություններ, ես կասեի միայն դժգոհություններ, եւ նաեւ թվերը խոսում են նրա մասին, որ այն ծրագրերը պետական, որոնք իրագործվել են, որոնց համար հատկացվել են բավականին լուրջ ֆինանսներ, դրանք այն արդյունքը չեն տվել, ինչ ակնկալվում էր։ Օրինակներից մեկը դա այդ բնակարաններ կամ տներ ձեռք բերելու համար տրամադրվող սերտիֆիկատներ են, եւ ցավոք այն թվերը, որոնք մենք տեսնում ենք, չեն խոսում նրա մասին, որ այդ ուղղությամբ լավ եւ կազմակերպված աշխատանք է կատարվել։ Չխորանամ մանրամասների հետ, քանի որ կան նաև այլ խնդիրներ, եւ ինձ համար ամեն դեպքում ամենակարևոր խնդիրները նրանք են, որոնք կարող են բարձրացնել Հայաստանի դիմակայությունը, հա, եւ տնտեսական, եւ քաղաքական, եւ անվտանգային մարտահրավերների տեսակետից, եւ ես օրինակ բոլորովին բավարարված չեմ, ինչպես էին իրականացվում ծրագրերը կապված ճանապարհաշինության, թեև դա էլ համարվում է կարծես թե հաջողված ոլորտ, բայց եթե մենք մինչև այսօր միայն խոսում ենք հյուսիս-հարավ ճանապարհի կառուցման մասին, արդեն իսկ վկայում է այն մասին, որ մեր ամենակարևոր խնդիրը լուծված չէ։ Ես օրինակ համոզված եմ, որ արդեն 2022 թվականին մենք պիտի աշխարհին ապացուցեինք, որ կարող ենք, եթե շահագրգռված ենք այդ հայաստանյան կամ խաղաղության խաչմերուկ ներկայացնելը որպես կարևոր աշխարհակահայական եւ աշխարհատնտեսական ռեսուրս, մենք դա չենք կարողացել անել, եւ այսօր էլ, եթե նայում ես ինչպես են ընթանում աշխատանքները կոնկրետ այդ հյուսիս-հարավի հետ կապված, եւ եթե այստեղ գան եւ փորձեն նայել այդ աշխատանքների որակների նկատմամբ գնահատական տալու համար, որպեսզի հասկանան արդյոք պետք են լուրջ միջազգային կառույցներից եւ մեր արտասահմանյան գործընկերներից ներդրումներ կատարվեն, որպեսզի այդ խաչմիրուկը կայանա, ես կարծում եմ, բացի դժգոհությունից ուրիշ բան չենք տեսնի։ Մյուս խնդիրը, որը Հայաստանը պետք է միանշանակ լուծեր իր ռազմավարական ռեսուրսների արդյունավետ օգտագործման առումով, դա ջրամբարների կառուցումն է։ Մենք այսօր արդեն պետք է ունենանք ջրամբարների այնպիսի ցանց, որը հնարավորություն կտար խնայել Սևանի ջրային ռեսուրսները, իսկ մենք վերջին տվյալներում տեսնում ենք, որ
Սևանի մակարդակը շահունակում է իջնել։ Այս ամենը խոսում է նրա մասին, որ առաջին հերթին կառավարման տեսակետից կարևորագույն ռազմավարական ծրագրերը չեն իրականացվում, և միակ բանը, ինչ աշխուժ տեղի է ունենում, դա Երևանի կենտրոնում էլիտար շենքերի կառուցումը, այսինքն մեր ամբողջ շինարական ռեսուրսը պաստորեն գնում եմ հենց այդ շենքերի կառուցմանը, ես շատ լավ հասկանում եմ, որ դա շատ լուրջ եկամուտներ է բերում որոշ բիզնեսմեններին, բայց երկրի զարգացման տեսակետից ես չեմ կարծում, որ դա ամենակարևոր գործն էր, որը պետք է այդպիսի աշխուժ տեմպերով գնար։ Ձեր կարծիքով կադրային քաղաքականությունը Նիկոլ Փաշինյանի կառավարության լուրջ տարբերություններ ունի Սերժ Սարգսյանի կառավարության կադրային քաղաքականության հետ։ Որոշ տարբերություններ միանշանակ կան, և հիմնականում դրանք պայմանավորված են նրանով, որ Սերժ Սարգսյանի շրջապատում առաջ հայացման հնարավորություն ունեին այն կադրերը, որոնք նաև բիզնես պարտներներ էին քաղաքական վերնախավի, և այդ բիզնես պարտներների շրջանակներից մարդիկ կատարում են նաև համբիրականացնում են իրենց պաշտոնական կարիերան։ Նիկոլ Փաշինյանի պարագայում ավելի շատ շեշտը դրվում է հավատարմության վրա, այսինքն ակնհայտորեն չկա ակնկալիք, կամ գոնե դա տեսանելի չէ, որ ամենաբարձրաստիճան պաշտոնյաները առաջ հայացման հնարավորություն են տրամադրում այն կադրերին, որոնցից կարող են լինել ինչ-որ նյութական օգնություն, բայց հավատարմության հանգամանքը միանշանակ գերիշխում է, և եթե այն առկա է, ապա կոմպետենտությունը, պրոֆեսիոնալիզմը, գիտելիքները երկրորդ պլան են մղվում, և դա է պատճառը նաև ինչու այն արդյունավետությամբ, ինչ մենք կակնկալենք, իրականացվում էին տարբեր կարևորագույն ծրագրեր և բարեփոխումներ։ Խոսքը տվյալ դեպքում և արդարադատության ոլորտի բարեփոխումներն են, և կոռուպցիայի դեմ պայքարն է, թեև ինստիտուցիոնալ առումով անընդհատ ինչ-որ նորամուծություններ են տեղի ունենում, սակայն դա չի տալիս այն արդյունքը, որը երևի սպասում էր մեր հասարակությունը, և դա է պատճառը նաև ինչու մենք լուրջ խնդիրների առաջ ենք կանգնում, մենք ասելով ես նկատի ունեմ պետությունը հասարակության վստահության տեսակետից, և հասարակության ներգրավածության տեսակետից, արդեն այն հանգամանքը, որ գնալով իջնում է մասնակցությունը մարդկանց ընտրական գործընթացներին, դա խոսում է նրա մասին, որ մարդիկ չեն ուզում ներգրավեն այն գործընթացների, որոնք քաղաքական մեր իշխանությունը իրականացնում էին։ Ես անձամբ դժբախտություն եմ ունեցել Սերժ Սարգսյանի լեգիսլատորայի տարիներին, արճակատվեմ մեր դատական համակարգի հետ, որևէ լավ բան չեմ կարող ասել, ավելի լավ է լռեմ։ Ձեր կարծիքով այս 5 տարվա մեջ մենք ռադիկալ փոփոխություններ ունեցել ենք դատական համակարգում, եթե մենք հաշվի առնենք, որ Քոչարյանի տարիներին իշխանական, Սերժ Սարգսյանի տարիներին արտագաղթի խթանիչ այդ գործոններից մեկը, դա արդարադատության պակասն էր, շատ լուրջ, մարդիկ թողում գնում են երկրից, որտեղ արդարադատություն չկար, նրանք պաշտպանված չէին։ Այս առումով ըստ ձեր հետազոտությունների, եթե ունեք, հա, ձեր կոնկրետ կարծիքով, որևէ բան փոխվել է։ Որոշ բաներ փոխվել են, միանշանակ դատական համակարգում ներգրաված մարդիկ, դատավորները շատ ավելի զգուշավոր են դարձել, և կաշառակերության անմիջական դրսևորումներ կարծես թե չկան, բայց դա չի խոսում նաև նրա մասին, որ արդարադատության որակն է բարձրացել, այսինքն որպեսի տարբեր տեսակի վեճեր լուծվում են համապատասխան իրավական բարձր ստանդարտների, և դա շարունակում է մարդկանց մեջ այնպիսի արձագանք գտնել, որ իրավունքները բավարար չափով պաշտպանված չեն, և դատական իշխանության նկատմամբ դրա մասին խոսում են նաև սոցիոլոգիական հարցումները, և մենք հատուկ հետազոտություններ չենք իրականացրել, բայց տարբեր կազմակերպություններ դա
իրականացնում են եւ մենք տեսնում ենք որ եթե նույնիսկ մի փոքր բարձրացել է վստահությունը դատական համակարգի դա դեռ այն ցուցանիշը չէ որը կարող է մեզ ասել որ շարտադրության ոլորտում մենք լուրջ հաջողությունների ենք հասել ինչու արդարադրության ոլորտն է միգուցե առավել կարևոր ցուցիչ որտեղ դա այն ոլորտն է որտեղ բավականին լուրջ ներդրումներ են իրականացվել եւ եթե մենք համատենք արդարադրության ոլորտը ցանկացած այլ բարեփոխումների ոլորտի հետ մենք կտեսնենք որ միջազգային դոնորների տրամադրված գումարները հիմնականում ուղղվել են այստեղ քանի որ կարևորվում է հենց այդ բայց արդյունավետություն կարծես թե չկա հա բայց արդյունավետությունը այո բավականին ցածր է Եվ դա է պատճառներից մեկը, ինչու ասենք փորձագիտական հանրության, քաղաքացիական հասարակության վերաբերմունք արդարադատության ոլորտում բարեփոխումների նկատմամբ բավականին գնահատականները ոգևորող չեն, եւ նույնիսկ այն մարդիկ քաղաքացիական հասարակությունից, որոնց կարելի է համարել, եթե ոչ իշխող քաղաքական ուժի անմիջական անդամներ, բայց մարդիկ, որոնք քաղաքական հենարանն են եղել ամեն դեպքում իրենց կարգավիճակով այս իշխանությունների, նույնիսկ այդ մարդիկ այսօր դժգոհություններ են հայտնում, իրալուր մնաց այն մարդկանց մասին խոսելը, եթե նրանք, ասենք, չեզոք դիրքերում էին եւ աշխատում էին քաղաքական որևէ հստակ դիրքորոշում չունենալ, այլ զուտ պրոֆեսիոնալիզմի եւ բարեփոխումների արդյունավետությունից ելնելով էին նգնահատականներ տալիս։ Մի խոսքով, սա այն ոլորտն է, որը կառավարման որակի մասին շատ է խոսում եւ ցավոք շատ լավատեսական գնահատականներ մենք չենք տեսնում։ Դուք նշեցիք, որ բավականին մեծ գումարներ են ուղղվում արդարադատության ոլորտ։ Ես էլ գիտեմ, որ ասենք նույն դատավորների աշխատավարձերն են բարձրացնում, հա, բոլոր այդ ապարատի, որը աշխատում է այդ ոլորտում, աշխատավարձները աճում են գնալով, նամանավանդ վերջին 5 տարիներին։ Բայց մենք շարունակում ենք ստանալ եվրոպական դատարանից վճիռներ ընդդեմ Հայաստանի Հանրապետության եւ մեր պետությունը շարունակում է դատավորների գործած սխալների համար, չգիտեմ, դա ուղղակի անիմացությունից է եղել, չգիտեմ, որն է ավելի դատապետելի, քան թե մարդիկ ուղղակի կաշառք են վերցրել, որ այդ վճիռները ընդունել են մեր դատավորները։ Նույնիսկ կա մի դեպք, 1.6 միլիարդ եվրո են պետությունը վճարել մի կնոջ, որի նկատմամբ դատավորը թույլ է տվել սխալ։ Դուք չեք կարծում, որ ժամանակն է եկել ոչ թե դատավորների աշխատավարձը բարձրացնել, այլ սանկցիաների ենթարկել ընդհանրապես, եւ որքանով է սա հնարավոր, օրինակ, որ այդ վճիռը, երբ որ եվրոպական դատարանը կայացնում է, դատավորը թող վճարի։ Հնարավոր բան չէ՞ սա, այդպիսի պրակտիկա կիրառել։ Ну, արդարության համար մենք պետք է նշենք, որ շատ գործեր, որտեղ մենք պարտվում ենք եվրոպական մարդու իրավունքների դատարանում, գալիս են նախորդ տարիներից, այսինքն վերջի տարիների, հա, վեճերը չեն, այլ բալկանի երկարատևը մենք շատ լավ գիտենք, որ ընթացակարգերը այո, տարիներ է տևում։ Դատարանում, այո, մինչև 10-նյակ տարի եւ նույնիսկ ավել կարող են տևել։ Եվ հիմա մենք վճարում ենք այն սխալների համար կամ այն թերությունների համար, որոնք առկա էին նախորդ տարիներին։ Սակայն այստեղ կա մեկ այլ հանգամանք, որը թույլ չի տալիս հանգստանալ եւ ասել, որ ամեն ինչ անցյալից է գալիս, որ այն դատավորները, որոնք պարտվել, որոնց գործերով Հայաստանի Հանրապետությունը պարտվել է Ստրասբուրգում, ունենում են պաշտոնական առաջխաղացում, այսինքն ավելի բարձր պաշտոններ են զբաղեցնում, եւ մենք շատ լավ հիշում ենք, որ 2020 թվականից ինչպիսի սկանդալներով էր ուղեկցվում Սահմանադրական դատարանի նոր անդամների ընտրությունը, հա, եւ ինչպիսի դժգոհություններ կային հենց իրավապաշտպան հանրությունից։ Քանի որ մարդիկ հետևում էին այդ անձանց աշխատանքին նախորդ տարիներին եւ պարզապես զարմացած էին այդ ինչ փաստարկների վրա, ինչ չափորոշիչների վրա ապահովեց որոշ մարդկանց առաջխաղացումը, եւ խոսքը ոչ միայն Սահմանադրական դատարանի մասին, այլ նաեւ այլ
դատականատյանների եւ ցավոք մենք այստեղ հանդիպում ենք այն երևույթի հետ, որի մասին ես արդեն ակնարկել էի, դա նաեւ որ հավատարմության չափորոշիչը շատ կարևոր է այսօր էլ եւ բնականաբար այն մարդիկ, որոնք ներգրաված էին տարբեր կոռուպցիոն գործարքներով, նրանք փորձում են հարմարվել ցանկացած իշխանությանը. Եվ ցավալին նաեւ որ նաեւ ներկա իշխանությունը նման պատրաստակամությունը ծառայել շատ դեպքերում ընդունում է. Եվ դա նաև բերում է նրան, որ վատ դրսևորումները, բացասական դրսևորումները արտադրության ոլորտում շարունակվում են նաև այսօր. Եթե առաջ մենք կարող էինք խոսեինք ուղղակի ամբողջությամբ կառուցված լինելու մասին դատական համակարգի, ապա այսօր մենք կարող ենք խոսել որակի բավականին ցածր լինելուց, եւ այդ որակի ցածր լինելը պայմանավորված է հենց նրանով, որ առաջացում են ունեցել կադրեր, որոնցից շատ դժվար է ակնկալել իրական աջակցություն բարեփոխումների գործընթացին։ Ես հիշում եմ դեռ սովետական ժամանակներից այսպիսի չինովնիկների մոտ, պետական ապարատի աշխատողների մոտ այդպիսի կարգախոս կար. Նախաձեռնությունը պատժելի է։ Դուք կարծում եք սա այսօր էլ է ակտուալ Նոր Հայաստանում, թե ոչ։ Նու էսեր մենք պետք է խոսենք բնականաբար ոչ այնքան արտադրության ոլորտից, այլ ընդհանրապես ամբողջ պետական ապարատի մասին է խոսքը։ Ամբողջ պետական կառավարման մակարդակի մասին պետք է խոսենք, եւ դա այն երևույթն է, որը անմիջապես կախված է որոշումների կայացման մեխանիզմերից, հա։ Եթե մարդիկ զգում են տարբեր պաշտոններ զբաղեցնելով, որ ոչ մի բան չանելով կամ չլինելով արդյունավետ աշխատանքում դրսևորել նախաձեռնողականություն, դրանից նրանք ոչ մի բան չեն շահում, այլ որոշ դեպքերում նաև արժանանում են դժգոհության քաղաքական իշխանության, եւ մենք ունենք այդպիսի օրինակներ, այո, օրինակներ, նախադեպեր, երբ մարդիկ, որոնք հենց միանգամից փորձում են լծվել 2018-2019 թվականներին բարեփոխումների գործընթացներում եւ իրականացնեին իրենց պատկերացրած ամենաառաջադեմ մոդելները կառավարման, դրանք խնդիրներ էին ունենում կառավարման համակարգում եւ ստիպված էին ընդհանրապես դուրս գալ պաշտոններից, այսինքն սկզբունքայնությունը եւ առաջնահերթությունը, որը տրվում էր պրոֆեսիոնալ աշխատանքին, ցավոք չէր գնահատվում, բայց գնահատվում էր, ինչպես ես նշեցի, հավատարմությունը եւ հակառակը նախաձեռնողականության պակասը, երբ դու անում ես միայն այն, ինչ քեզանից վերևից ակնկալում են, դրանից դուրս ցանկալի է ոչ մի քայլերի չդիմել, եւ դա լավագույն հիմքը կլինի քո հետագա կարիերային առաջխաղացման։ Սա ինչպես է անդրադառնում մեր երկրում իրավիճակի վրա։ Դե, առաջին հերթին մենք պիտի հիշենք, թե եւ հիմա էլ արձանագրենք, ինչպիսի լուրջ մարտահրավերների առջև են կանգնած անվտանգային մեր համակարգում, հա, ինչպիսի բաց թողումներ ունեինք եւ շարունակում ենք ունենալ նաեւ 2018 թվականից հետո սպառազինությունների ձեռքբերման առումով, պաշտպանական դիրքերի ամրացման առումով, այսինքն այդ ուղղությամբ կամ ընդհանրապես աշխատանք չեն կատարվում, կամ այդ աշխատանքը համաչափ չէր այն վտանգներին եւ սպառնալիքներին, որոնց առջև կանգնած էր Հայաստանը, եւ բոլորը սականատես եղանք դրա հետևանքներին։ Եվ եթե շատ թարմ տպավորությունների մասին խոսենք, ինձ համար բավականին ցուցադրական էր հարցազրույցը Արցախի նախագահի վերջի օրերին, կարծեմ 3 չի առաջ օրեր, չէ՞, հեռարձակվել։ Եվ դու տեսնում ես, որ մի մարդ, որը շատ կարևոր ժամանակահատվածներում զբաղեցնում է շատ կարևոր մի պաշտոն, ընդհանրապես զուրկ է պատասխանատվության զգացումից եւ
բոլորովին իր կոմպետենտությունը չէր համապատասխանում այն խնդիրներին, որ պետք է լուծեր։ Եվ դա ընդամենը մի օրինակ է, որը կարելի է տարածել նաև շատ պետական կառույցների աշխատանքներին ոչ միայն Արցախում, այլ նաև Հայաստանում։ Եվ դա է պատճառը, ինչու մենք խնդիրներ ունեցանք եւ ավանդական ոլորտում, եւ մասամբ նաեւ դիվանագիտական ոլորտում։ Հիմա կարծես թե փորձեր են արվում շտկել այդ թերությունները եւ արտաքին քաղաքականության տեսակետից եւ բանակաշինության տեսակետից, բայց ինչպիսի արդյունքներ դա կտա եւ արդյոք դա կկոմպենսացնի այն կորուստները, որ մենք ունեցել ենք նախկինում, երևի դեռ պետք է սպասենք նման գնահատականներ հնչեցնելու համար։ Պարոն Նավասարդյան, վերջի հարցը, դուք էլ նշեցիք հյուսիս հարավի մասին, որքանով ես հիշում եմ 11-12 թվականից է, որ այդ ավտոճանապարհը սկսել է կառուցվել, սկսել է կառուցվել ամենահեշտ տեղամասերից, հա, Արարատյան դաշտավայրում, հա, Երևանից վերև դեպի Աշտարակ, որտեղ ուղղակի ասֆալտի վրա բետոն փռեցին եւ դա տևեց մի քանի տարի։ Իմիջայլոց որակի մասին չենք խոսում, հարյուրավոր միլիոն դոլարներ մսխվեցին։ Այս ամենի ֆոնին մենք շարունակում ենք խոսել հյուսիս հարավ Միջանցքի աշխարհակահաղական, աշխարհատնտեսական նշանակություն ունեցող Միջանցքի մասին, մեր դերակատարման մասին։ Եվ դա այն պայմաններում, երբ մենք ի վիճակի չենք այդ 500 կիլոմետր ճանապարհը վերջը-վերջո կառուցել, արդեն 15 տարի է մեծ հաշվով, 13 տարի է մենք այդ ճանապարհը չենք կառուցում, դուք չեք կարծում, որ նաև սա է խնդիրներից մեկը, որը թույլ չի տալիս այսօր այս նախագիծը, որպեսզի իրագործվի, հաշվի առնելով, որ Ադրբեջանի տարածքով են քննարկում այդ ամենի կառուցումը, եւ ոչ միայն քննարկում են, այլ հենց կոնկրետ, հա, հողի վրա քայլեր է ձեռնարկում Ադրբեջանը, որպեսզի այդ ճանապարհները կառուցվի, ինֆրաստրուկտուրան կառուցվի։ Այսինքն մեր արտաքին քաղաքական խնդիրները, այդ թվում նաև այս ներքին անգործությունից չի գալիս արդյոք։ Միանշանակ ես մասամբ արդեն խոսեցի այդ թեմայի շուրջ։ Մենք իհարկե չենք կարող համատվել Ադրբեջանի հետ ռեսուրսների առկայության առումով, Ադրբեջանը շատ ավելի մեծ հնարավորություններ ունի։ Կներեք, էլ ես պետք է ձեզ ընդհատեմ, մենք ուղղակի մեր եղածներ չենք կարողանում ծախսենք, որովհետև որքանով ես ինձ հայտնի է, կապիտալ ծախսերի 50%-ից ավել անընդհատ այդ խնդիրը կա, 50% նկատալվում։ Այսինքն եղածը չենք կարողանում ծախսենք։ Այսինքն ես դրա մասին է խոսքը, որ որքան էլ Ադրբեջանի հնարավորությունները շատ են, մենք տեսնում ենք, որ դրանց իրացման արդյունավետությունը շատ ավելի բարձ է մեզ մոտ, եւ այն, ասենք, ոչ բարենպաստ հարաբերակցությունը, որ մենք ունեինք Ադրբեջանի հնարավորությունների հետ կապված, այլ խորանում է այն պատճառով, որ կապիտալ ներդրումների մասշտաբ իրացման մասշտաբները բավականին ցած են մեզ մոտ, եւ դեռ թողնենք կապիտալ ներդրումների հարցը, բա այն միջազգային աջակցությունը, որը առաջարկվում են Հայաստանում, եւ մենք շատ լավ հիշում ենք, որ 2021 թվականի հուլիսին Եվրամիությունը հոստացավ բավականին բարձր թվեր եւ դրամաշնորների եւ տարբեր այլ կարգավիճակների 2.6 միլիարդ եվրո, եթե չեմ սխալվում, բայց դրա իրացումը այդ գումարների անմիջապես կախված է նրանից, թե ինչքանով մենք ինքներս կարող ենք արդյունավետ աշխատել եւ իրականացնել այն, ինչ արդեն նախատեսել ենք, նախագծել ենք։ Եվ բնականաբար ցանկացած միջազգային գործընկեր, երբ տեսնում է, որ դու քո համար առաջնային խնդիրները չես կարողանում օգտագործելով քո ռեսուրսները գոնե սահմանափակ արդյունավետ լուծել, բնականաբար նաեւ պատրաստակամությունը միանալ քո ծրագրերին, քո պրոյեկտներին, նույնիսկ շատ բարեդրացիական վերաբերմունքի պարագայում, ինչպիսին մենք տեսնում ենք միանշանակ Եվրամիության և Եվրոպական մի շարք երկրների կողմից, այս առումով ոգևորությունը Հայաստանին օգնելու տեսակետից և պատրաստակամությունը բնականաբար նվազում է, և մենք այսօր ակնհայտ պահանջ ունենք ապացուցել մեր բոլոր պարտներներին, որ մենք կարող ենք արդյունավետ լինել, որ մենք կարող ենք գոնե մեզ համար ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրերը իրականացնենք այնպես, որպեսզի բոլորի մոտ ցանկություն առաջանա մտնել այդ գործընթացի մեջ եւ իրենց ներդրումը ունենալ։ Դա շատ լուրջ խնդիր է, եւ եթե կառավարման որակը չբարձրանա
որից անմիջապես կապված է նաև արդյունավետությունը տարբեր ծրագրերի իրականացման, առանց դրա բնականաբար մենք նույնիսկ այսօր ձևավորվող քիչ թե շատ բարենպաստ միջավայրը օգտագործենք երկրի զարգացման և հզորացման համար։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Նավասարդյան, ձեր ժամանակի և տեսակետների համար։ Ես եմ շնորհակալ, տեսություն։ Մանրամասների հերթական հարցազրույցի հյուրն էր, որը մեզ տեսակապով էր միացել, քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանը, իսկ մենք կհանդիպենք և կշարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։